Hago tengsiyenler. Yetna vor hayr sirdan spar kudam kes shunora galeng vor ku khoskat mer tserkerum echuneng. Eraot kesevor yurakan churis habves aisaravot. Minch khoskit shuch havakvats eng der tun gjanchnas yurakan churis sirdi dirkoroshuma. Eraot kseder vor այսօր մեզ ծևափոխես, մեր սրդերը, մտքերը, մեր ողջ էությունը այնպիսի մի վիճակի մեջ բերես, որը քեզի հաճելի է, մեր կյանքերին ուրախություն, փառքի համար եմ խնդրում, ամեն, նստինք սիրելիներ. Արդեն այսօր 5-րդ կիրագին է, որ միասնապար սերդում ենք ներում և հաշտություն նյութը. Ես ավաբնում եմ, որ այս նյութը չափազանց կարևոր է, որովհետև այս նյութից է գաղյալ լինում մեր կյանքի ողջ ուրախությունը, խաղաղությունը, հաջողությունը և օրհնությունները, ներում և հաշտություն։ Աստծո խոսքը սերդելիս ծննդոցից մինչև հայտնության քիրքը մեկ պատկամ ունի։ Ե պատկամը Աստուծո ներումն ու հաշտությունն է մարդ արարածներուս։ Այն օրը, երբ մարդ արարածը մեղանչեց, մեղքի մեջ բռնվեց, խապվեց սատանայից, այն օրվանից, որ մենք Աստուծո դեմ աբստամբեցանք, հերացանք Աստծուց, մենք եթե մի բարդեզից սկսյալ, Աստված հետապնդում է մեզ, որպեսզի մեկ կարևոր գործողություն անի քո և իմ կյանքում, մեզի ներում շնորի, ներման բարգևը շնորի։ Եվ հաշտեցնի մարդ Աստված հաղորդակցություն վերականգնի։ Ամեսո չափազանց կարևոր է այս ներման և հաշտության նյութը, նյութից ավելի գենսավոր է։ Սա լոգ նյութը չէ, որ միասին սերում է, սա պետք է լինի մեր գենսավոճը, և Աստված մեզ հրավիրում է այս գենսավոճով ապրել։ Աստծո խոսքը Հիսուս մեզ ասեց, որ երբեք այս կյանքից դուրս չենք գալու առանց կայտակությունների։ Կայտակություններ, նեղություններ, դժվարություններ, խնդիրներ, ցավ, դարաբանք, արցում պիտի լիներ մեր կյանքերում, և այդ բոլոր կայտակությունները մեր կյանքերի համար կարծես թե փոսմ են, կայտակությունը նշանակի կյանքից ընթացքի աճը մի հատ փոսմը կփորվի։ Որեմ յուրականչուրի շրջապատված են երկու տասակարգի մարդկանցով, մարդիկ, որոնք մեզ գուրախացնեն, մեզ մեր հաջողության վրա խնդագից կլինեն, որոնք մեզ վեր կբարձրացնեն, որոնք մեզ կօգնեն, և նաև ամեն մեկուս ունենք մարդիկ մեր շուրջը, որոնց քերակույն նպատակոչում այն է, որ մեզ փոսի մեջ նետեն, այնտեղ մեզ թաղելու։ Մեր դեսիլքը, մեր գոչումը, մեր երազանքները, մեր կյանքի ընթացքը կանխելու։ Այդ փոսի մեջ մեզ ընկնենք և այդ փոսի մեջ թաղվենք։ Այս է, մարդիկ կա մեր շուտի, որ այդ նպատակով են, այդ գոչումով են ապրում։ Եվ Հիսուս մեզ են ախսկուշացրեց, կայտակություններ պիտի կան կյանքի մեջ, նեղություններ պիտի կան, պիտի հայտնվեն մարդիկ, որոնք քեզ պիտի վիրավորեն, պիտի հայտնվեն մարդիկ, որոնք քեզի ցավ պիտի պատճառեն, պիտի հայտնվեն քո շուրջը, քո գողքին նստող մարդիկ, որոնք քեզ պիտի վիրավորեն, քո արժանապատվությունից քեզ պիտի փորձեն քեզ զրկել, և ամեն տեսակի վիրավորանքներ պիտի բերեն։ Հիսուս մեզ նախսկուշացրեց, կայտակություններ պիտի կան, բայց այս բոլորը չի նշանակում, որ անոնք, որոնք ինձ նեղացնում են, քեզ նեղացնում են, դրանց առավելությունը երբեք։ Այո, կայտակություններ պիտի կան, ասացիս, բայց վայ նրան, ում միջոցով կայտակություններ կան, վայ նրան, ով իմ զավակներիս կթպնա։ Գսե ավելի լավ է, Իշու աղացքի քարը վզից կախվի և ձովուն անդունդը կծվի։ Այնպես որ դու, որ նեղացնում ես, կամ եթե ես քեզ նեղացնում եմ և համարում եմ, որ դա լավ բանը, որովհետև նեղացնում է, նա ինձ ներում է, և ինձ ներելով ինքը իրեն նվեր է անում, ուրեմ ես ուզում միշտ նվեր անեմ իրեն, երբ եք սիրեն եմ, սխալ չհասկանանք,
Քայտագություններ այո պիտի կան, բայց վայ նրան, ում միջոցով քայտագություններ կան։ Այսօր սիրեն պիտի կան քայտագություններ։ Եվ մեր անելիքը ոչ թե փոսի մեջ հայտնվենք, ոչ թե թաղվինք, ոչ թե մեր ճանապարհները փոխենք, այլ կարողանանք ներողամդության կամուրջները կառուցել։ Եվ այդ կամուրջի վրայով մենք անցնել և գնալ առաջ այնտեղ, որտեղ որ Աստված մեզ ուզում է։ Այսօր սա չափազանց կարևոր է, սիրելիներ։ Այո, վիրավորանքներ պիտի կան, մեզ սովորեցնում է մեր Տերը, որ մենք պիտի ներենք, բայց վայ նրանց, ովքեր մեզ նեղացնում են։ Հիմա շատերի համար ամենից դժվար անցը, ում պետք է ներենք, ոչ թե նրանք են, ովքեր մեզ հարադևորեն են նեղացնում, այսինքն այսօր նեղացրեց, ներեցիր, նորից է նեղացնում, ներում ես 70 անգամ 7-ը, ներում ես և շարունակում են։ Ուրեմն ամենից դժվար մարդիկ աստասակարգի մարդիկը չեն, որոնց մենք կարող ենք ներել, ոչ էլ նրանք, ովքեր ներողություն չեն խնդրում, նեղացնում է, ներողություն չի խնդրում, ներում ենք, սա ավելի դժվար է, մեկը, որ ներողություն չի խնդրում ներել, կամ մեկը, որ նեղացնում է քեզ, ներողություն է խնդրում, էլի է նեղացնում, նորից է ներողություն խնդրում, բայց այս երկրորդ դասակարգը ավելի դժվար է, այսինքն նրանք, ովքեր երբեք ներողություն չեն խնդրում, ասում են լավ եմ արել եմ, որ նեղացրել եմ, այս դասակարգը ավելի դժվար է ներել։ Երրորդ դասակարգը նաևորը, այս երկու դասակարգից ավելի դժվար է ներել։ Եվ այն դասակարգը հետևյալն է, չափազանց դժվար է մենքս մեզ ներել, սխալ մգնես, սխալ որոշում մգկայացնես, սխալ կու սխալ դիրքորոշմանըդ կամ առարկիտ պատճարավ ամպոչ ընդանիկըդ, համայնքըդ, ազգմը խնդրի առաջ կանգնեցրես, և դու կանտրատարես, որ այս ինչ սխալ արեցի ես, և երբեք չես ների քեզ, և կու այս հոգե ջնշվածության վիճակիտ մեջ, կու անընդատ քեզ մեղատրես, վայ, ինչու արեցի այս սխալը, ինչու արեցի, ինչու այս սխալ որոշումը գայացի, ինչու այս բանը արեցի, և երբեք չենք ներին, մարդիկան երբեք իրենք իրենց առարկը չեն ներում։ Ասո մասին ուրիշ արեթով գխոսինք, բայց այս չորս տասագարքերից շատ ավելի դժվար, դժվար է մեզ ներել մեկումը, ումից միան պարիք ենք վայելել, ամենից դժվար անցը, որուն չենք կարող ներել, գիտեք ով է սիրելներ, ոչ թե նրանք, ովքեր մեզ նեղացնում են, կամ հարադևողականորեն նեղացնում են, կամ երբեք ներողություն չեն խնդրում մեզ նեղացնելուց հետ, կամ մենք մեր անցին, ավելի ինգա, ամենից, լսեք, ամենից դժվար անցը, ում չենք կարող ներել, շատ հաճախ Աստված է։ Ոնց, խնդրում եմ ինձ հետևեք, նախքան սխալ, իրար սխալ հասկանալը, մի մահինց հետ եկեք, և ուզում եմ ընթերցել մի հատվածասը խոսքից, որը փոր շատերից ծանոթ է, և այս բատկեր այնտեղ պիտի տեսնեք, խնդրում եմ ինձ հետ դարձրեք Հովաննու ավետարանի 11-րդ գլխի 17-ից 27 համարները պետք է ընթերցեմ, և տեսնենք այս իմ կատարած արդայդության, որ ամենից դժվար անցը, ում կարող ենք մենք, ու չենք կարող ներել, Աստված է, այստեղ տեսնենք։ Պատմությունը շատ պարզ է, Ղազարոսի մահվան մասին է, Մարիամը, Մարթան և այլն։ Գարտամ Հովաննու ավետարանի 11-րդ գլխի 17-ից 27 համարները։ Հիսուս, երբ գնաց,
Կդա որ անիգա արդեն 4 օրվան քերեզմանը տրված էր, Ղազարոսի մասին է խոսքը։ Պետանիա Երուսաղեմի մոտ էր։ 15 ասպարեզի չափ, շատ մոտիկ էր։ Երուսաղեմ եւ Պետանիա մոտավորապես 2 մղոն էին։ 15-20 ռոբե ոդով, ոդի ճանապարհ։ Հրյաները շատ էր Մարթային ու Մարիամին եկած էին, որպեսի մխիթարեն զանոնք իրենց եղբորը մահվան համար։ Արդ երբ Մարթա լսեց, թե Հիսուս գուքա, զանիգա թիմավերուլի կունած, բայց Մարիամ դանը մեջ նստեր էր։ Մարթա ասավ Հիսուսին, դեր եթե հոսը լայիր, իմ եղբայրս չեր մերներ։ Բայց գիտեմ, թե հիմա այլ տուն ինչ որ խնդրես Աստծո, մեմ Աստված պիտի դա քեզի։ Հիսուսը ասավ անոր, քու եղբայրդ հարություն միդարնե։ Մարթա ասավ անոր, գիտեմ թե հարության ժամանակը վերջին օրը հարություն միդարնե։ Ադիկա գիտեմ, բայց հիմա եմ ուզում ես, հիմա եմ ուզում ես, ով դե։ Եվ Հիսուսը ասավ անոր, ես եմ հարությունն ու կյանքը։ Ամոր ինձի գհավատա, թեև մերնի պիտի ապրի, եւ ամոր կենդանի է ու ինձի գհավատա, հավիդյան պիտի չմերնի, թուն գհավատաս ասոր Մարթա։ Եվ Հիսուս ասավ անոր, եւ ասավ անոր Մարթան, այո դեր, ես հավատացեր եմ, որ թուն ես Քրիստոսը, Աստուծո որդին, որ աշխարհ գալու էր։ Այսինքն ասել է, վեճ գնաց իր քույրը Մարիամը քաղդուկ մգանչեց, ասելով, վարդապետի եկեր է ու քեզ կգանչի։ Եվ անիգա լսածի մեզ շուտ մի ելավ ու գնաց անոր։ Հիսուս դեր քյուղը եկած չէր, հապա այն դեղն էր, ուր Մարթան զինք թիմավորեց։ Հրյաները, որ անոր հետ տանը մեջ էին ու կմխիթարեին զանիգա, եպ տեսան, թե Մարիամ շուտ մի ելավ ու գնաց, իրենք ալ անոր ետևեն կացին, խորելով, թե քերեզմանը գերտա, որպեսի հոն լավ։ Իսկ Մարիամ, երբ Հիսուսին եղած տեղը հասավ, զանիգա տեսավ, եւ անոր ոտքի ինալով ասավ անոր, դեր, եթե հոսը լայր, իմ եղբայրս չեր մերներ։ Դեր, եթե հոսը լայր, իմ եղբայրս չեր մերներ։ Պետանիան 2 մղոն էր Երուսաղեմից, շատ մոտիկ։ Պետանիայում եղբայր մգար, մեր եղբայրն է նա, որուն անունը Ղազարոս էր, Ղազարոս։ Եվ Ղազարոս շատ լավ ճանաչված անձնավորություն մներ, որով Ղազարոսը շատ հանրաճանաչ, շատ զորեղ ընկեր մուներ, որու անունն էր Հիսուս։ Հիսուս, Հիսուս Ղազարոսի ընկերն էր, Ղազարոս Հիսուսի ամենասիրելի ընկերներից մեկն էր։ Վասո խոսքը մեզի ցույց է տալիս, որ Ղազարոսը հիվանդանում է և մահանում։ Եվ Մարիամն ու Մարթան, նկատելով, որ Պետանիան Երուսաղեմին շատ մոտ է, որև Հիսուս Երուսաղեմում էր, նրանք գիտեին, գանչեցին, որ Հիսուսը կա։ Նախ կան մերնիլը կա, որպեսի Ղազարոսը չմերնի իրենց եղբայրը, Հիսուսիսի։ Եվ երբ որ Մարիամի, Մարթայի, Պետանիայից մարդիկ գնացին Երուսաղեմ, Հիսուսի մոտ նրան ասացին, ան, որուն շատ կսիրես, մահացավ։ Եվ կսպասեին, որ Հիսուս կա Պետանիա։ Եվ նրանք հավատում էին, որ երբ որ Հիսուս լսի Ղազարոսի մահվան մասին, ինչ գործ ուներ, ամեն բան պետք է թողներ եւ կար Ղազարոսը բուժիշկեր եւ կամ այդպես աներ, որ չմահանար, որ նա ամենակարող էր։ Հիսուս շատ հիվանդներ էր բուժել։ Բայց աշագերտների, Մարիամի, Մարթայի եւ Պետանացիների հիաստապությունը աննկարագրելի էր, երբ որ տեսան, թե Հիսուս չներկայացավ, չթողեց Երուսաղեմը եւ Պետանիա իրենց մոտ կար։ Եվ Հիսուսի այս դիրքը, եւ Հիսուս գիտեք, երբ քանի օր հետո եկավ,
Ղազարոսի մահվանի 4 օր ետ Հիսուս եկավ Երուսաղեմից Բետանիա։ 4 օր անցավ։ Պատկերացրեք Մարիամի, Մարթայի, Բետանիացիների աշակերտների վրդովմունքը, իմաստնավորի Մարիամի եւ Մարթայի վրդովմունքը, փարգությունը եւ հիաստապությունը Հիսուսի հանդեպ։ Ահա որ էր։ Ոչ մեկը չէր հաջում Հիսուսի այս արարքից։ Եվ ասենք մենք գրեցնենք Հովանու 11-րդ գլխի 21-րդ եւ 32-րդ գլխում երկու քույրերն էլ, երբ որ Հիսուս 4 օր հետո եկավ, ինչ ասացին, եթե դու այստեղ լինեիր, մեր եղբայրը չէր մեռնի։ Պատկերացրեք երկու քույրեր Հիսուսի դեմքին գնային եւ մադերնին գշարժին Հիսուսի դեմ փարգուտյամ զայրութով լցա։ Եթե դու այստեղ լինեն, մեր եղբայրը չեր մեռնի, նրան մեղադրում էին ոչնչացությամ Հիսուսին։ Դու ես պատճառը, որու համար մեր եղբայրը մարվ, որը եթե դու այստեղ լինեիր, նա չեր մեռնի։ Այս ճշմախտությունը չեր կա մեր տան մեջ, մեր հարգի ներքո։ Ուրեմն դու հանցավոր ես ոչիրով։ Նրանք բարգացել էին, վրդովմունքի մեջ էին, նրանք հիաստապվել էին Հիսուսից եւ նրան մեղադրում էին։ Այս արավոտուն մինչ լսում են այս բոլոր սիրիաներ, մի կուցե քո գողքի նստոտ, քո նույն նստարանում քո գողքի նստոտ։ Հովանու 11-րդ գլխի 21-րդ համարի փորձառությունն է անցնում։ Մարիամի եւ Մարթայի փորձառությունից է անցնում։ Այստեղ եկար հարավոդուն, բայց քո սրդի մեջ վիշտ կա, ցավ կա, գորուս կա, խնդիրներ կան, կայտակություններ կան, քեզ նեղացնողներ կան, ցանկի բարակաները դժվարացրել են քեզ։ Եվ հիմա դու այնտեղ նստած ես, եկել ես այս եւ քո մեջ այս հարցը կա, այս վրդովմունքը կա, այս փարգության ջիճը կա։ Դեր Հիսուս, եթե դու լինեիր, եթե դու միջամտեիր, եթե դու հայտնվեիր, եթե դու այստեղ լինեիր, այս գորուստը չէր լինի, այս մահը չէր լինի, այս հիվանդությունը մորս չէր տանի, այս հիվանդությունը հորս չէր տանի, զավգիս վրա չէր ազդի, ինչու՞ չես բժշկում, ուրեմն դու անսովոր ես։ Դեր, եթե դու միջամտեիր, գինս չէր մանա, ամուսինս չէր թողնի, կամ ինչ որ է խնդիրը։ Հասկանալ է պետք Մարիամի եւ Մարթայի վրդովմունքը։ Շատերս այս արավոտ, այդ ջիճ, այդ հիաստապություն ունենք մեր մեջ Աստուծո դեմ, որ ցավը որպես կրակ քո հոգին վառում է։ Մենք շատ աջախ կարծում ենք եւ քաչալերում ենք եւ պատկերացում ենք, որ հոգեոր կյանքը միայն ուրախություն, պարտիրոջ, ալելույա, ամեն, ամեն բան լավ է, միայն շպիտով, միայն ուրախ, միայն այսպիսին է, բայց երբեք այդպես չէ սիրելներ։ Կյանքի մեջ կալու են բահեր, երբ Աստված չի հայտնվելու քո խնդիրների ժամանակ։ Կյանքի մեջ գալու են բահեր, երբ չես հավանելու Աստուծո արարքը, որով Քրիստոս նա ամենակարող է, նա կարող է քեզ փրկել, բուժել, սաստել, պաշտպանել, բայց չի արեց։ Եվ սկսում ես վրդովմունքով լցվել նրան դեպ։ Երբևիցե նման փորձառությունից անցել ես։ Մարիամի եւ Մարթայի նման հիաստապվել, բարգացել, վրդովվել ես Աստուծո դեմ։ Ասա այո։ Նրանք հիաստապվել էին Հիսուսից, առաջին որովհետեւ նրանք լուր ուղարկեցին Հիսուսին, որ Ղազարոսը
հիվանդ է և Հիսուս չհայտնվեց։ Հիսուս չեգավ, 4 օր հետո եկավ։ Սիրելներ, շատ հուսահատեցուցիչ է, եւ որ գգանչես Հիսուսի անունը, եւ որ գուզես, որ նա քա քո դժվարությունների մոտ, եւ որ գաղոթես Աստծուն, եւ ձունգի ես, եւ վիշտը ցավը քեզ բաշարել, եւ որ գգանչես Տերոջ անուն, եւ նա չի պատասխանի քեզ։ Լուր է, ցայն չգա, եւ ցավը օրից օր խորանում է արցունքներդ, շատանում են։ Գիտենք ինչ, որտեղ մեր ակնկալությունը շատ հաճախ սխալ է։ Մենք ակնկալում ենք, որ երբ Աստուծուն կանչենք, նա պետք է պատասխանի, Մարիամի Մարթայի նման։ Այսպեսին է մեր ակնկալությունը Աստծո։ Երբ որ ես նույթմ ունիմ, խնդիրմ ունիմ, գաղութ եմ, ով դեր այս խնդիր ունիմ, այս քայ դժվարությունը կա, եթե պետք է պատասխանես, բայց աչքս կփանեմ, դե չի պատասխանեցիր։ Գաղութեմ, ով դեր այս խնդիրը, այս հարցը ունիմ, այս հիվանդությունը կա, այս անդանելի վիճակը, աղոթեցի, աչքս փածելուց, դե ուր է պատասխանել, չի գա պատասխան չի գա, եւ այս վիճակից ելնելով է, որ մենք սկսում ենք փարգանալ Աստծո։ Մանավանդ եթե ցանկիդ խնդիրը, հարցը, վիշտը, ցավը ցանր է, երբ որ գսեմ ծանր, այսինքն ծանր է, դժվար է դանիլ, անդանելի է։ Մենք ակնկալում ենք Աստծուց անմիջական պատասխաններ, գիտեք ինչու, որ մենք ասում ենք, ով դեր, մենք մոտ ենք քեզի, մենք շատ մտերիմ ենք, մենք քո զավակները դենք, մենք փողոցային չենք, մենք օդար չենք, մենք դեր քոնն ենք, դուն մեզ քո արյան քնով ձախույ ես արել, մենք քոնն ենք, դուն մեր հայրն ես, մենք քո որդիներն ու ստրերն ենք, եւ այս մտերմությունը մեր եւ Աստծո միջեւ, այս ստեղծված գոյացած մտերմությունը մեր մեջ ակնկալիք է դնում, որ եթե խնդիր ունիմ, որտեղ մենք մոտ հաղորդակցություն ենք, ուրեմն ասած անմիջապես պիտի պատասխանեմ, պատասխանը անմիջական է լինելու, բայց եթե որ չի լինում, ուրեմն եթե այս կամ մոտիկ եմ ասում, եւ ասված ինձ չի պատասխանում, ուրեմն այս խնդիր կա, եւ սկսում ենք բարգանալ, վրդովիլ, Աստուծո սիրույի մասին հասկացել։ Նույնիսկ Աստուծո քոյության մասին կասկածներ են սկսում առաջանալ, երբ որ Մարիամի Մարթայի նման գորուսկ ունենանք, նմանաթիպ, մեր սրդերը կսկսին տակնաբիլ և փարգությամբ լցվել։ Որև գիտեք սիրեներ, ինչու Մարթա, Մարիամ եւ Մարթա այսքան շատ վրդովվեցին, այո, որովհետեւ իրենք մոտիկ էին Հիսուս։ Հիսուս քան անգամ իրենց տուն եկել էր, Բեթանիա, երբ որ այցելում էր Հիսուս, առաջինը Մարիամի Մարթայի տունն էր գնում, շատ մոտիկ էին, յետքը մոտ էր Երուսաղեմը Բեթանիա, գարալ անմիջապես կար, հերուտեղ չէր, հերու քաղաք, շատ մոտ էր եւ ֆիզիկական քաղաքի հետ տարածությունը, եւ նաեւ իրենց սրտի հաղորդակցությունը շատ մոտիկ էր։ Եվ երրորդ, որովհետեւ Ղազարոսը որևէ մեկը չէր, սովորական մեկը, Ղազարոսը մի մարդ էր, ում Հիսուս շատ էր սիրուն, դրա համար քչերաճ ասեցին, երբ որ Հիսուսին կանչելու գնացին, ասին, դեր, ան, որուն դու շատ կսիրես, ուրեմն եթե դեր, դու շատ կսիրես, պետք անմիջապես գաս, բայց սա մեր կարծիքն է, խաղապարն է, դիրքն է, հասկացողությունն է։ Շատերս ասում ենք, Աստծո շատ մոտ եմ, Աստծո խոսն եմ գարթում, բաշտում եմ, ծառայում եմ, աղոթում եմ, նվիրել եմ իմ կյանքս, մոտիկ իմ Աստծո հետ ժամեր եմ անցկացնում ես, բայց պատասխան չկա, երբ նեղության մեջ եմ, պատասխան չկա։ Եվ իրենց փարգությունը կգրտնաբատկվի, որովհետև իրենց եղբայրը
մահացավ։ Գիտեք, սիրելիներ, շատ հաճախ, երբ խնդիրների մեջից կանցնենք, քայթագություններ կան, նեղություններ կան, վիշտ, ցավ, տարաբանք, կյանքի դժվարությունների դիմաց թեմ արդեն կգանկնես։ Ոչ թե միայն կգարտաս, կլսես կամ կտիրես ֆիլմերում, այլ դու դրա գրագի մեջով ես անցնում, դժվարության թեմ դեմ արդեն ես կգանկնում եւ պայքարում ես եւ աղոթում ես։ Դեր հիմա քո գարիկն ունեմ, եթե ուշանաս, այլ ուշ կլինի։ Դեր զգուշացնում եմ, եթե ուշանաս, ուշ կլինի, էլ քո միջամտությունը նույնիսկ չի ազդի։ Աղոթում ենք, եւ գիտեք ինչ է կատարվում, թրական պատասխանը ստանալու փոխ արեմ ավելի վատ տարանում է իրավիճակը, ղազարոսը մերնում է, խնդիրը ավելի բարդանում է։ Մի պրոբլեմի համար է աղոթում, 4-5 տեսակ խնդիրներ գուտակվեցին։ Հիվանդանոցից պատասխան է եկավ կողակցիտ, ամուսնուտ, հարազատից սիրելիտ, բժշկության լուրն էր սպասում, ամենակեշ որակի հիվանդություն ունի կստանաս։ Այս խնդիրը չի փավեր, մյուս խնդիրը ավտոմվթարի ենթարկվել, որը սարույցի վրա է։ Նույնը հազարով սկսում են գուտակվել խնդիրները։ Եվ փարգությամբ ենք լցվում, զայրույթով ենք լցվում Աստուանտե, որովհետև գիտենք, որ նա կարող է մեզ օգնել, նա կարող է ինձ այս վիճակից հանել, բայց չի հանում։ Այս է, որ մեզ փարգացնում է։ Մենք որտեղ դիմում ենք մեկին, Աստծուն ամենակարողին, գիտենք, որ նա եթե ուզի, նա կարող է մեզ ազատագրել այդ վիճակից, նա կարող է բժշկել, նա կարող է կենդանացնել, նա կարող է մեզ պաշտպանել, բայց ով դեր, ինչու՞։ Գիտեմ, որ կարող ես, բայց ինչու չես անում լավագույնդ։ Ինձ համար, որ քեզ այս կամ մոտիկ եմ, ինձ քո սիրելին ես անվանում։ Գիտեք, սիրելիներ, Մարիամի և Մարթայի այս փորձառությունը, որ Հիսուսի թեմ արդեմ կանգնելով, այսպես ասած, հանդգնեցին, համարձակություն ունեցան ասելու, դեր եթե դու այստեղ լիներ, մեր եղբայրը չէր մեռնի։ Շատերս անցնում ենք, եւ ցեզ ասեմ մի բան, ես եղել եմ այդտեղ, ես հայտնվել եմ 21-րդ գլխում, համարում 32-րդ համարում։ Մանկությունից ի վեր, վաղ տարիքից, իմ կյանքս շատ լուրջ դժվարություններից եմ անցել, մինչ փոքր հասակում էի, դժվարություններ, խնդիրներ, նեղություններ, դրանց վրա գուտակվեցին անդանելի խնդիրների երևույթներ, մանավանդ վերջին 4-5 տարիների ընթացքում, շատերը տեղյակ եք։ Եվ ես աղոթում էի, եվ ես լաց էի լինում, եվ ես խնդրում էի դերոջը թեմքը նրա միջամտությունը, և աղոթում էի այս սեղանի ներքով, որքան արցունք եմ տապել, սիրելիներ, աղոթքով սիրտս բարբել եմ դերոջս առջև, հավատալով և վստահելով, որ նա պիտի միջամտի և նա կարող է միջամտել և այս խնդիրներուն լուծում տալ։ Բայց նա շատ հերույ էր երևում, և մինչ աղոթքի կյանքի մեջ էի, մինչ պայքարում էի, մինչ դերոջս առջև սիրտս տապում էի այս բոլորի վրա, վերջին 18 տարիների ընթացքում Հայաստանում,
18 տարիներ Հայաստանում եմ։ Վերջին 18 տարիների ընթացքում Ջագդի Քրդինքովս վաստակած յուրաքանչյուր լումաս, որ գուդագում էի, որ հավաքում էի իմ ընտանիքիս երազանքների, նպատակների, դեսիլքների, նյութական պետքերը սոգալ ընտանիքի, մի գիշերվա մեջ, այս վերջերս, մի գիշերվա մեջ, գիշեր առավոտ արթնացա և հող ու մոխիրի վրա էի։ Եվ աղոթում էի տիրոջս, բարելավվելու փոխարեն այս անդանելի կորուսն էլ ունեցան նյութական։ Եվ սիրս պարգության պլծվետասում, այսի ով ասված, ինչու այս թժվարությունն էլ եկավ կյանքիս մեջ, չերիք չի այդ պոլորը, մանգուսին էր, մինչև որս պազում խնդիրներ, պազում դժվարություն եմ, ով դեր լավ, ես սխալ արեցի, ես ամփորձ եմ, ես չկարողացա շիտակ դնդել, բայց դուր էր, ով դեր, կոնե դու միջամտեր և ինձ պաշտպանեիր, դու ինձ հերու պայիր այդ չար մարդկանցից, այս գորուսին, դեր ուր ես, ինչու՞ ես միջամտում կյանքիս մեջ, և ցևով ուղագի կամ անուղագիորեն փարգությամբ, վրդոմունքով և հիաստապության հոգինը սկսվեց իմ մեջս արտանալ։ Եմ մի դեղ ասա, որ ուզում էի որոշել, միտ կգար, ուզում էի որոշել բեմից ներքև իշնել։ Այդ ես չեմ կարող ես բեմի եդին գանքնել։ Գնամ այնդեղ, որդեղ որ էի, անդանելի էր սիրելներ, եմ մենք աղոթում էինք, եմ մենք լաց էինք լինում, եմ մենք խնդրում էին դիրոչից, որ դեր լուծում մտա, պեծ մեր աղոտքը չեր բատասխանվում։ Ընդհագարագը վատտարանում էին խնդիրները, Մարիամի և Մարթայի նման։ Աղոթում էին, Հիսուսի մարդ ուղարգեցին, հավատում էին, որ նա կարող է, նա չեկավ, նա չպատասխանեց, մահացավ իրենց եղբայրը, 4 օր հետո Հիսուս հայտնվեց։ Հիսուս գիտե ինչ է անում, մենք չենք իմանում, ես չեմ իմանում։ Եվ Մարիամի ու Մարթայի նման, մեր ներսիտին այդ պարգություն, այդ վրդովմունքը, այդ հիաստապությունը, հուսախապությունը, որ ունենք աստուծո անտեմ, Հիսուսի անտեմ, որ նա չի միջամտում իրան, մենք խնդիր ենք ունենում, կամ ուսում ենք բայքարել աստծուն ներելու մեջ, չենք կարողանում նրան ներել, մեղատրում ենք նրան, թուն հանցավորես, եթե այստեղ լիներ ղազարոցը չեր մեմ, եթե ով դեր դու այստեղ լիներ, եթե դու միջամտեր, եթե դու ինձ բաշպաներ, այս հիվանդությունը չեր լինի, այս գորուստը չեր լինի, այս խնդիրը չեր լինի, ուրեմն դու ես, ով դեր դու ամենակարող ես, գիտեք սիրելներ, երբ նման խնդրի առաջ ենք հայտնվում, քայթագություններ, խնդիրներ, դժվարություններ են գալիս, յուրաքանչյուրիս կյանքերում, երկու տեսակի արձագանք ենք անում, երկու տեսակի պատասխան ենք տալիս, երկու ձևով ենք արձագանքում, առաջինը կամ մարդայի նման ոտքի ենք կանգնում, և մեր դժվարություններով անդեր վազում ենք դեպի Հիսուսի մոտ, և կամ էլ Մարիամի նման նստում ենք տանը, և ասում ենք, այլևս Հիսուսի հետ ոչ մի կոր չեմ ուզում ես ունենալ, չեմ ուզում նրա անունը լսել։ Այս է մեր բնական արձագանքը, որ ժայթքում է, բորտկում է մեր հոգու ներսից, երբ որ նման վիճակի առաջ է, կամ Մարթայի նման,
մեր դժվարություններով անդեդ վազում ենք Հիսուսին, կամ Մարիամի նման հոգեջնշված մեր տանն ենք մնում։ Որև որ դու հիաստապված ես, Եվ որ դու բարգացած ես, Եվ որ դու վրդոված ես աստծուց, որդև նա չի միջամտեց քո կյանքի այս խնդրում և մահ դեղի ունեցավ, հիվանդության պատճառ դեսում ես, որ քո հարազատը մահանում է, մազերն է թափվում, խնդիրներ կան, գորուստ կա, վճարումներ կան, անչիմ պարտացվում է կյանքը, եւ որ նման վիճակի մեջ ես, եւ աղոթում ես, բադասխան չիկա, դու պարգանում ես, եւ այս վիճակը ինքնապերապար, այն բիսի մի վիճակի առաջ է կանգնեցնում քեզ, ինձ յուրական ճյուրիս, որ այսպես ես սկսում մտածել, նայեցեք, ինչ իմ աստունալիս շարունակել աստուծո թուրը թագել, Ինչ իմաստ ունի աղոթել մեկումով չի պատասխանելու իմ աղոթքիս խնդրվածքը։ Ինչ իմաստ ունի Աստծո խոսքը շարունակել գարթալ, որև այնտեղ ես մխիթարություն չեմ գտնելու։ Ինչ իմաստ ունի առավոտ շուտ զարթնել այս ցուրտ և բաղ եղանակին, հակնվել, դակ անգողինս, դակ դունս թողնել և վազել նոր կևկալ դերոտ չտունը այստեղ նստել և աղոթել և բաշտել մեկումը, ով նույնիսկ կարող չէ իմ աղոթքիս պատասխանը տալ։ Ինչ իմաստ ունի դերոջը ծարայել և որ նա անդարբեր է իմ հանդեպ, այսպիսի մտկերով ենք սկսում ովել, ինչու ծարայեմ մեկին, ով արժանի չէ իմ ծարայությանս։ Մարիամ այդտեղ նստած կմնա, ես կորչուն իմ աստծո Հիսուսի հետ, մի եղբայրս մահացավ, ձերքովս քերեզմանը դրեցի, Եվ դակավին Հիսուսը չեկավ, չեմ ուզում կործունել, աննի մաստ կհամարեմ, բայց նայեցեք մարդային։ Եպ մարդը գլսե, որ Հիսուսը գալիս է Երուսաղեմից Բեթանիա, եպ գլսե, ոտքի կգանգնի, ուժերը կհավաքե, և կվազե Հիսուսի մոտ։ Վազելով գերթա Հիսուսի մոտ, այո, թե եվ պարգացած է, պետ Հիսուսին գերթա, այո, թե եվ վրդոված է, պետ իմ վրը ոտկի կգանքնի, գհակնվի, և դնից դուրս կգնա, և գերթա Հիսուսը թիմավորելու, այո, թե եվ նեղված է, և հիաստապված է, և հուս Հիսուսին, որով է դեպ իր մտքի մեջ հաստատ համոզված էր մարդան, որ բացի այս Հիսուսից, ով թե եվ ուշացավ իմ աղոտքիս պատասխանել, ով թե եվ ուշացավ հուղարգավորությանը կապ, բայց այս Հիսուսը, եվ այս Հիսուսից բացի ուրիշ մեկը չի կարող զգալ և հասկանալ իմ զգացմունքները, իմ վիշտս և իմ ցավս։ Եվ նայեցեք, վազելով գերթա Հիսուսին, բայց Հիսուսին ոտկերուն չին ար երկրպագություն ունելու, եպ կանդիպի Հիսուսին գալիս է, մադացեր կպարգության վրդով մունքով, ինչ որ մեջը գա պարգություն գտապե Հիսուսի երսին գսե, եթե դու այստեղ լիներ, իմ եղբայրս չեր մերնի։ Այո պարգացած է, պետ Հիսուսի մոտ գերտա։ Հիսուսի մոտ գերտա։ Նենցեք սիրելներ, դեր Հիսուս հասկանում է կո սրդի, Մարթայի սրդի, Մարյամի սրդի, իմ և յուրական սրդի վրդով մունքի պարգության
հիաստապության պատճառ եւ վիճակը եւ նա ակնկալում է որ ինչ որ կա մերս ներսին ամբողջ իր արջև տապենք այլ ոչ թե կեղծավոր լինենք շատերը սիրելներ շատ հաճախ եւ նման վիճակներից են անցնում որ որպեսի ցույց տան որ մենք ավելի հոգեվոր ենք որ մենք ավելի հասուն ենք ասում են փարթ տիրոջ դերո չգամ կօրտնի հալալա դեր շնորհակալ եմ ոս խնդիրի ամեն ով եւ ես ոչ սիրելներ շատ հաճախ գեղձավորության դիմագի հետևում թաքցնում ենք մեր իսկական վիճակը Հիսուս կուզեց որ ինչ որ մեջդ կա բարբես ինչ որ կուզես ասե գրվիր Հիսուսի դեմ երբ որ սամոսներ մենք կարդան Դավիթը գրեցին ով դեր թշնամիներուս ադամները փշրի ով դեր թշնամիները սատկեցուր ով դեր մինչև երբ աղոթքս պիտի չբարձրանա ով դեր մինչև երբ ինչու այս բոլոր Աստված այդ փոլոր արցանակրել դվեց ցույց տալ որ այս է մեր վիճակը Աստված կուզեի որ մենք ըս մեր զգացմունքները ազատ արտահայտենք նրան եւ նա փուժում պիտի տա մեզի նա փուժում էր բերում իր հետ 4 օր հետո որ եկավ հարություն էր առնել տալու Ղազարոսը նրանք դեռ չէին բայց Հիսուս գիտեր ինչ էր ուզում անել Հիսուս գիտի ինչ է անելու մեզ համար մեր խորհրդին գարեկ չունի բայց գիտնալով այս բոլորը նա ագնգալում է ինձ որ ես ազատ արտահայտվեմ ինչ որ կա մեջս ներկայացնեմ եւ մարդակս է դեր եթե ոսնայր եղբայրս պիտի չմերներ Գրեք սիրելներ, շատ հաճախ, շատերս այս առավոտ եկեղեցի եկանք, նստել ենք, և ամեն մեկս տարբեր վիշտերով, ցավերով եկած ենք, շատեր ուրախությունով, հաջողություն ունին, և խառն է յուրաքանչյուրիս զգացմունքները, դրամատրությունները ամեն մեկս նույն վիճակից չեն անցնում մեկը ուրախ է մեկը դխուր է մեկը հիվանդ է մեկը խնդիրներ ունի ամեն մեկս եւ երբ որ ճաշտում են դերոջը կարող է դու քո ուրախությունից բարձր դրամատրությունից ցերքերը բարձրացնես փարքես դեր ալելույա գործնեմ ով դեր քեզ ուրախ ես եւ արցունքները թոսում եւ զգացմունքներ բարձր եւ դերը ճաշտում ես միչ քո գողքի նստել է մեկը ով այս բոլորը իրեն համար օտար է կամ անդարբեր է որևէ մի վշտերից անցնում այնպիսի գրակայի ներսիտին որ նույնիսկ ամեն ասելու ուժ չի գտնում Եվ նայում ես նրան եւ քմծիծաղով կամ սկսում ես քննադատել նրան ով քո նման չի ճաշտում դերը չի ձմռատրում Հիսուսի ոտքերը չի համբուրում կամ իր մազերով չի սրբում Հիսուսի օձած ոտքերը Միայն եթե հասկանայիր քո գողքի նստողը ինչ գրագից է անցնում միայն հասկանայիր թե ինչ խնդիրներից է անցնում եւ պատասխան չի ստացել եւ իր մեջ կա վրդովմունք իր մեջ կա հիաստապություն իր մեջ կա փարգություն աստուծո դեմ բայց եկել է Հիսուսի մոտ մի քննադատիր մի թատաբարդիր նրան ով եկել է շնորհակալ եղիր որ նա եկավ դերոջը դունը Մարտա ճիշտ այսպեսին էր իր ցավով իր վշտով այո վազեց Հիսուսի մոտ բայց փոխանակ երկրբակելու ասա եթե դու լինեն իմ եղբայրս չեր մնի եւ շատերս այսօր թե վշտով թե փարգացած թե վրտովակ բայց դերոջ դունն ենք եկել այս արավոտ Մարտայի նման Հիսուսի մոտ ենք վազել որովհետեւ գիտենք մեր սրտի հոգու խորքուց որ նա բարի բան է ունի մեզ բարի բան ունի մեզ համար Հակառակ որ այս նեղ վիճակից եմ անցում, բայց գիտեմ, որ դերս կենթանի է եւ պիտի միջամտե իր ժամանակին։ Գիտնալով այս բոլորը, բայց տակավին վրթովված եմ, փարգացած եմ եւ ոչ մեկի թող ինձ չխանգարի, ոչ մեկի ինձ թող չդատաբարդի, որ քո նման չեմ վաստում դերոջս։
Մարտա ասաց. Ես ներոճս պիտերտամ։ Թեև փարգացած եմ, թեև վրթոված եմ, բայց ծիրոճս պիտի վազեմ, որովհետև չգա ուրիշ անձը ոչ երկնքում, ոչ էլ երկրում, ով կարող է նրան նման ինձ հասկանալ։ Չգա նրան նմանը ոչ երկնքում, ոչ էլ երկրում, ով կարող է ինձ հասկանալ։ Մարտա նաև հասկացավ, որ թեև վրթովված եմ, այս մեկը լավ լսեք, բայց Հիսուս ինձ բարդական չի։ Բարդական չի, մենք բարդական ենք Հիսուսին։ Մենք Հիսուսից, Աստուծուց ոչ մի բան ակնկալելու իրավունք չունենք։ Նա մեզ բարդական չէ սիրելներ, մենք ենք նրան բարդք։ Եմ Մարտա այս մեկը շատ լավ էր հասկացեր։ Մենք Հիսուսին միայն շնորհակալություն ենք բարդք, միայն բաշտամունք ենք բարդք, բաշտելու։ Մենք Հիսուսին միայն 24 ժամ, այնքան ժամանակ, որ մեն շունչը գպչեմ մեր ռնկունքներից, մեր փերնից գելը, մենք շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ասենք։ Ամեն մեկ վարյան, որ քո ռնկունքներում, իմ ռնկունքներում շունչ կա, իր հրամանով է սիրելներ։ Եմ Մարտա այս է հասկացավ, դրա համար Հիսուսին վազեց սիրելներ։ Մարտա Հիսուսին գվազե, իր սիրտը գտապե Հիսուսի առաջ, ինչ որ պետք էր Հիսուս կխոսա Մարտային, Մարտան գվերականգնվի և գվերադառնա տուն։ Դուն գմտնե և ամիջապես իր կրոջ Մարիամի մոտ գետակսե, Մարիամ, Մարիամ, վարդապետը գալիս է և քեզ կկանչե։ Մարիամ, վարդապետը քեզի կկանչե։ Սիրելներ, թեև շատերս Մարիամի դիրքորոշումն ենք որդեգրում, երբ որ նման վիճակից ենք անցնում, և չենք ուզում Հիսուսի հետ քորձ ունենալ, բայց Մարտայի խոսքերից հասկանում ենք, և ուզում եմ հավատալ, որ Հիսուս նրան ասաց, գնա Մարիամի մոտ, որև հավանաբար, ոչ թե հավանաբար, Հիսուս, ես հավատում եմ, որ դեսնում էր հավատքի աչքերով Մարտայի կրոջ Մարիամի սրդի հոգեվիճակը։ Եվ հավանաբար Հիսուս Մարտային ասաց, գնա կրոջդ Մարիամին ասա, վարդապետը գալիս է և գուզե քեզ տեսնել, նայեցեք, թե մենք չենք ուզում Հիսուսի հետ հաղորդակցվել նման բարականների պատճառով, բայց Հիսուս մոտենում է մեզ, և ասում ես ուզում եմ քո հետ հանդիպել, ինչ որ մեկի միջոցով Աստված լուր պիտի ղրկե քեզ, իր Սուրբ Հոգու միջոցով, բատկամով, որ իմ միջոցով, մեկու միջոցով, որ վարդապետը քեզ կկանչե, գուզե քեզ տեսնել, 28-րդ համարի մեջ կտեսնենք, վարդապետը եկեր է ու քեզ կկանչե, Մարիամ, հել, թեև դու չես ուզում, բայց վարդապետը զգում է քեզ, և իր հետ բժշկություն և հարության պատգամն է բերում եղբորդ համար, և քեզ։ Գրեք սիրելներ, բոլորս կյանքի մեջից խնդիրներ պիտ ունենան կյանքում, կայթակություններ, փոսեր, դժվարություններ, տարաբանքներ, և նայեցեք Աստված ինչ է, ոչ թե որ Աստված անդարբեր է մեր ցավին և վիշտին, այլ եւ որ Աստուծո թույլ տվությամբ այդ բոլորը կբադային մեր կյանքում, Աստված կգանգնի և կուզե դիտել, թե հովիվը ինչպես է դիրքորոշում պիտի որդեգրե։ Այս կան ժամանակ հետ սկայլում եմ, և իմ այս խնդրի մեջ է, ես ուզում եմ դիտել հովիվին, փոսի մեջ պիտի մնամ, և ոն պիտի թաղեր եմ, թե ոչ թուրս պիտի կա։
ներողամդության հոգիով եւ նայում է ասված եւ հետեւում է ոչ թե անդարբեր է այլ լուր է մնում եւ հետեւում է եւ որ տեսնում է որ սխալ ճանապարհ ինձ շտկելու է ոչ այսպես իր սուրբ հոգին է ուղղում մեկին մարթային է ուղարկում մարիամին ասա վարդապետ եկերև քեզ սկսե փոլորս ուսումնական հաստատություններ են գնացել դպրոց, վարժարան, համալսարան, ինստիտուտներ։ Եվ մենք հանցնում ենք, դասերը սովորում ենք, եւ մի բայ գալի, երբ որ քնություն պետք է հանցնեմ։ Այդ քնությունը նրա համար է առաջին, որ իմանամ, ինչ եմ սովորել, եւ երկրորդ նրա համար է, որ ես համապատասխան եմ հաջորդ փուլը անցնելու։ Այս է ուսումնական ցանկը, այս է իրեն, եւ այս բոլորը դա է ցույց տալիս։ Մենք ապրում ենք որոշ ժամանակ դիրոջ հետ խաղաղ, հանկի, ժպիտով, ուրախ, ամեն ինչ, եւ դեմ ու կա նեղություն ու կա։ Այդ նեղությունը քննություններն են, ինչպես պիտի անցկացնեմ ես իմ քննությունս։ Ինչ որ սովորել եմ, հաջողությամբ պիտի անցնեմ եւ համապատասխան արժանի բդուղներ պիտի ունենամ, քննությունս այնպիսի ձևով պիտի անցկացնեմ, որ կարողանամ հաջորդ դասարան անցնեմ, նամ հաջորդ ժամանակաշրջան անցնեմ։ Անդարդը չէ ասված, այլ քննություններով, այս վիճակներով ուզում եմ ես հաջորդ մագարտագին բարձրացնի։ Այս է, որ մենք պետք է լավ հասկանանք սիրեներ, թեև դու չես ուզում դիրոջ հետ հաղորդակցել, որով նման խնդիրներից ես անցնում, բայց Հիսուս մոդենում է քեզ։ Եվ պատմություն, երբ որ շարունակվում է, շատ լավ գիտենք, թե ինչպես Հիսուս իր փառավոր զորությունն է հայտնում Ղազարոսին քերեսմաններից 4 օրվա մարմինը նեխած Ղազարոսին դուրս կանչեց։ Ղազարոս, դուրս արի։ Դուրսարի, դուրսարի, պատմությունը գիտեք, բայց սիրեներ, այս է, որ գուզում եմ այսօր մենք սովորենք, բիդի կան կայտակություններ, բիդի լինեն նույնիսկ մեր կյանքում այնպիսի վիճակներ, որ այս բիդի դժվարանանք աստծուն ներել, հիշենք, աստված մեզ պարտական չի, մենք նրան բարտական ենք միայն շնորհակալություն ասելու եւ մեր կյանքերը նվիրելու։ Հակառակ այս բոլորին Աստված մեզ համար միայն փարիք, օրհնություն, գսի Աստծո խոսքը, ես գիտեմ իմ ծրագրերս քեզ համար փառորության եւ օրհնության եւ հաջողության ծրագրեր եմ։ Աստված սիրեներ չեղածը տեսնում է, բայց մենք ժամանակի մեջ ենք ապրում, մենք չենք տեսնում Աստված ինչ պիտի անի հետքը, մենք այսօրն ենք ուզում, հիմա եթե հոստիների եղբայրը չէր մենի, դե ամպերի Հովիկ, ամպերի Մարիամ, ամպերի Մարթա անունըտին, նայեցեք ես ինչ փառքով եւ հրաշքով եմ եկել այստեղ, միայն եթե կարողանաս ամպերել։ Նման վիճակից անցնում է կյանքը, Աստծոյն փարգացած վրդոված ես, չես կարողանում ներել, այսօր խոստովանենք, այսօր դիրոջից ներողություն խնդրենք նրա համար, որ նրան չենք ներել, եւ ասենք, ով դեր, ով դեր ներիր ինձ, որ չեմ կարողացել քեզ ներել եւ հասկանալ, ներիր ինձ, ով դեր, որ կարողանամ ընդունել ամեն տեսակ իրավիճակ, որ քո թույլտվությամբ է դեղի ունեցել իմ կյանքիս մեջ, եւ միայն շնորհակալությամբ լեցվին Տերոջ անդեմ, այս ընդունելով դու պիտի բժշկվես, հաղորդակցությունը պիտի վերականգնվի Մարիամի, Մարիամին հետ վերականգնվեց հաղորդակցություն, պատմությունը շարունակեք, հիանալի քույրեր են Մարիամն ու Մարտան, հիանալի քույրեր են, շատ հոգևոր դասեր կարող ենք նրանցից սովորել, նմանվենք նրանց, լինենք անգերց մեր արդահայտություններում, մեր զգացմունքներում, ինչ որ ունենք դերոջ առջև թափենք, եւ նա պիտի բժշկե մեզ իր փառքի ու մեր հոգիներու կառուցման, ուրախության եւ բժշկության համար։ Ամենեգեքսին ոտնգած աղոթենք։
երբ նա որ այս սրտանց բարքեմ դալիս քեզ։ Շնորհակալ ենք Տեր, որ այս օրինակների Մարիամի եւ Մարթայի ցանկի օրինակի միջոցով մեր սրտերին խոսացիր։ Այո Տեր, շատ աջակ անցնում ենք այնպիսի ցանկի իրավիճակներից, որ չենք կարողանում քեզ ներել, որը վրթովում ենք, որը փարգանում ենք, որը չենք հասկանում քո ժամանակներդ։ Տեր, ներիր մեզ, ներիր մեզ, ով Տեր, որ չենք ներել քեզ։ Տեր, ներիր մեզ, որ չենք կարողացել ներել քեզ։ Օգնիր մեզ հասկանալ քո միտքը, քո սիրտը եւ ըստ այն ապրել։ Հայրօրդնես մեզ եւ քու խաղաղությունով դարձագես։ Եվ այս բոլորը կխնդրենք Հիսուսի օրդնյալ եւ պատվական անունով։ Ամեն։